Եթե որևէ մեկին թվում է, որ այստեղ շենգենյան վիզաների ազատականացման կանաչ լույս է տրվելու, չարաչար սխալվում է։ Դե ամեն ինչ անում ենք դրա համար, անգամ անձնագրերն են փոխում, ասում են կարմիր ենք դարձնում, որպեսզի մեկ քայլ մոտենանք այդ ազատականացմանը։ Գիտեք, անձնագրերի կենսաչափական անձնագրերի տվյալների եւ այլն, այդ ամբողջը հասկանալի է, պրոցեսներ են եւ կա PR փաթեթավորում, որը պետք է ներկայացվի ժողովրդին, ի վերջո պիտի ասեն, չէ, մենք ինչի համար ենք մեր ինքնիշխանությունը կորցրել, որպեսզի այդ big bubble-ի համոհոտով, հա, big bubble-ի հոտը սարի ծամոնից տարբերվում, տարբերությունը հենց դա է։ Իրենք պիտի այդպես մատուցեն, որ տեսեք, շատ լավն է, շատ փափուկ է, շատ հավես է, մենք գնում ենք դեպի Եվրոպա, մինչև այդ էլ մի տարի առաջ, մի 6-7 ամիս առաջ նախագիծ էին բերել խորհրդարան, քվեարկել էին, ասում մենք գնում ենք Եվրոպա, միջին վիճակագրական քաղաքականությամբ մեջ խորաթափանց չեղող քաղաքացու համար սրանք այնպիսի փուչիկներ են, որոնցով ինքը կխաբվի, կասի, հա տես մարդը Եվրոպա է գնում առանց խորանալու դրա մեջ, առանց հասկանալ, որ Եվրամիությունն այսօր ինքը էթնոքաղաքական եւ ժողովրդագրական լուրջ պրոբլեմների մեջ է, լրջագույն պրոբլեմների մեջ է,